Ֆուտբոլի Հայաստանի մինչև 17 տարեկանների հավաքականն այսօր ընկերական խաղում ուժերը չափեց Ռուսաստանի պատանեկան հավաքականի հետ։ Ավանի ֆուտբոլի ակադեմիայում կայացած մրցավեճում Սուրեն Չախալյանի սաներն առավելության հասան 2-0 հաշվով։ Հայաստանի մեկնարկային կազմում ընդգրկված էին 5 լեգիոներներ։ Հանդիպման մեկնարկում առավելություն ունեին ռուսները, սակայն Հայաստանին հաջողվեց հավասարեցնել խաղը, ապա տիրել նախաձեռնությանը։ Իսկ առաջին խաղակեսի միջնամասում Էդուարդ Ավակյանը դուրս եկավ նպաստավոր դիրք ու սուր անկյան տակ գրավեց մրցակցի դարպասը։ Խաղավերջում Սարգիս Շահինյանը հեռահար հարվածով կրկնապատկեց հաշվի տարբերությունը։ Հայաստանի պատանեկան հավաքականը, որը նախապատրաստվում է աշնանը կայանալիք Եվրոպայի առաջնության ընտրական առաջին փուլին, ևս 6-2 գողական հանդիպում կանցկացնի Հայաստանի հետ, այն կկայանա օգոստոսի 26-ին։ Հանդիպումից հետո Հայաստանի ինտրանու գլխավոր մարզիչ Սուրեն Չախալյանը նշեց, որ գոհ է իր սաների ցուցադրած խաղով։ Խաղի համար գոհ եմ ընդհանուր առմամբ խաղից, հիմնականում առաջի խաղակեսից։ Խաղը մեր համար լավ դասավորվեց, այն խնդիրները, որոնք դրել էին տղաների առջև, նրանք առաջի խաղակեսը կարելի ասել կատարեցին գերազանց։ Շուտ գոլ կարողացան խփել։ Եվ հետո հիմնականում առաջ խաղակեսում գնդակը մենք վերահսկում էինք, երկրորդ խաղակեսում մենք մտածված կենտրոնական մասը զիջեցինք, մարտավարությունը փոխվեց, ընդհանուր ես կարամ ասեմ ես հովա խաղի մասին։ Ունեինք նոր ֆուտբոլիստ, Լոկոմոտիվի ֆուտբոլիստա, ինքը Արշակ Քորյան, որը իմ կարծիքով արդարացրեց լրիվ սպասելիքները և լավագույններից էր դաշտում, եթե ոչ լավագույնը։ Ուսով եմ, որ մեծ ապագա ունի ինքը և ընտրել այսօր Հայաստանի հավաքականը, այդ ֆուտբոլիստը, ասեմ, որ իրան կանչելել էին Ռուսաստանի հավաքական, ընդեղել է եղել ինքը, բայց այսօրվա պահով ինքը ընտրեց Հայաստանի հավաքականը և արդարացրեց լրիվ սպասելիքները։ Դե իսկ նրա գործընկեր Վլադիմիր Շերբակը թեև խոստովանեց, որ Հայաստանի ինտրանին տեխնիկապես լավ է պատրաստված, բայց նաև ավելացրեց, որ մրցակցի բախտը մի փոքր բերեց։ Игру, ну как можно оценить, конечно, понятно, что хозяева настроились, было видно хороший настрой, боевитость команды. Вот. В чем, наверное, мы уступили немного. У нас сложилась, наверное, такая ситуация, что мы переволновались, наверное, перегорели. Вот. Ну, хорошая атмосфера, чисто футбольная такая. И в этом плане, наверное, перегорели, у нас практически ничего не получалось. Вот. Не могли, как говорится, взять двух передач. Вот. Ну, с небольшим преимуществом армянская сборная провела матч, с небольшим. Вот. У нас были, конечно, моменты, можно было где-то подровнять счет. Вот. Но не получилось. Очень хорошая, боевитая, дружная команда.